Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանն անցկացրել է օպերատիվ խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են բնակարանային գողությունների դեպքերի առթիվ քննչական կոմիտեի վարույթում քննվող քրեական գործերի քննության արդյունքները։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահը բացասական է գնահատել բնակարանային գողությունների բացահայտման ցուցանիշը։ Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնի տվյալների համաձայն 2015 թվականին Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 1389 բնակարանային գողություն, որից բացահայտվել է 509, այսինքն 36,6%-ը։ Ընդ որում, բացահայտումն անհամեմատ ավելի ցածր է Երևանում։ Եթե մարզերում բացահայտումը կազմել է 48,5%, ապա Երևանում 28,1%։ Քաղաքացիների սեփականության իրավունքի դեմ ոտնձգությունների բացահայտումը կարևորելով Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահի հանձնարարությամբ ստեղծվել էր աշխատանքային խումբ, որի առաքելությունն էր ուսումնասիրել 2015 թվականին բնակարանային գողությունների դեպքերի առթիվ հարուցված քրեական գործերի նախաքննության արդյունքներն ու վերհանել բացահայտմանը խոչընդոտող պատճառները։ 2015 թվականին գրանցված գողությունների հետևանքով միայն ֆիզիկական անձանց պատճառված վնասը կազմել է 1,66,780,516 դրամ, որից վերականգնվել է մոտ 88 միլիոն դրամը, ինչը կազմում է 8,5%-ը։ Աղվան Հովսեփյանը շեշտեց հանցագործությունների հետևանքով քաղաքացիների կրած նյութական վնասների փոխհատուցման կարևորությունը որպես սոցիալական արդարության վերականգնման կարևոր նախապայման։ Այս առումով, ըստ քննչական կոմիտեի նախագահի, վերոնշյալ ցուցանիշներն առավել քան մտահոգիչ են։ Քննչական կոմիտեի նախագահը խիստ բացասական գնահատեց նաև բնակարանային գողությունների բացահայտման ուղղությամբ կատարվող աշխատանքները։ Որպես նախաքննական մարմին պարտավոր ենք ապահովելու հանցագործությունների բացահայտումը։ Տարածքներ կան, որտեղ բացահայտման ցուցանիշը 0 է։ Չենք կարող ստեղծված իրավիճակն անտեսել, ասել է Աղվան Հովսեփյանը, անընդունելի համարելով քաղաքացիների սեփականության դեմ ուղղված հանցագործությունների բացահայտման նկատմամբ ոչ բավարար միջոցների ձեռնարկումը։ Քննչական կոմիտեի նախագահը ստորաբաժանումների ղեկավարներին հանձնարարեց սեղմ ժամկետում ներկայացնել կոնկրետ առաջարկություններ բացահայտումների արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ։ Մասնակիցները կարևորեցին դեպքի վայրի պահպանության խնդիրը։ Խորհրդակցության ընթացքում արձանագրվեց, որ ոչ միայն գողությունների դեպքում, այլ ընդհանրապես մի շարք հետքեր ոչնչանում են, դառնում ոչ պիտանի, որպիսի պայմաններում նվազում է դեպքի վայրի զննության արդյունավետությունը։ Այս առումով զեկուցվեց, որ մշակվել է դեպքի վայրի պահպանության կանոնների նախագիծ ու դրվել շրջանառության մեջ։ Աղվան Հովսեփյանն ընդգծեց, որ հանցագործությունների բացահայտման բանալին հիմնականում գտնվում է դեպքի վայրում, ինչը նշանակում է, որ դեպքի վայրի պահպանությունը պատշաճ զննության իրականացում է էական նշանակություն ունեն վարկածների մշակման ու հանցագործության բացահայտման համար։ Հանձնարարվեց քննության աջակցության վարչությանը մշակել մեթոդական ձեռնարկ դեպքի վայրի զննության եւ քրեագիտական տեխնիկայից օգտվելու վերաբերյալ եւ դրա հիման վրա կազմակերպել քննիչների վերապատրաստման դասընթացներ։ Կառուցվածքային եւ տարածքային ստորաբաժանումներին 1 ամիս ժամանակ տրվեց կոնկրետ քայլեր ձեռնարկելու եւ միջոցառումների ծրագիր ներկայացնելու համար։